Երբ լսում ենք կլոնավորում բառը, շատերը անմիջապես պատկերացնում են գիտաֆանտաստիկ ֆիլմեր, որտեղ ստեղծվում է մարդկանց կատարյալ պատճեններ կամ գիտական լաբորատորիաներ խորհրդավոր փորձերով։ Իրականում կլոնավորումը պարզապես գիտական գործընթաց է, որի էությունը օրգանիզմի ստեղծումն է, որը գենետիկորեն նույնական է մեկ այլ օրգանիզմի։ Սա նշանակում է, որ մենք չենք խոսում որևէ կախարդական անհատականության պատճենման կամ հոգու մասին, այլ ԴՆԹ-ի ճշգրիտ փոխանցման մասին։ Կլոնավորման մի քանի տեսակներ կան։ Մեկը վերարտադրողական կլոնավորումն է, որը ստեղծում է նոր օրգանիզմ, որը գոյություն ունեցող օրգանիզմի գրեթե ճշգրիտ գենետիկ պատճեն է։ Մեկ այլ տեսակ է թերապևտիկ կլոնավորումը, որն օգտագործում է բջիջներ կամ հյուսվածքներ, ինչպիսիք են ցողունային բջիջները, և հետազոտությունների կամ հիվանդությունների բուժման համար։ Բարև բոլորին, ձեզ հետ այսպերկն է։ Այս տեսանյութում մենք կքննարկենք կլոնավորման երևույթի գիտական կողմը, ուսումնասիրելով, թե ինչն է իրականում հնարավոր լաբորատորիայում և ինչն է մնում մաքուր ֆանտազիա, և թե ինչու է կլոնավորումը գիտական գործիք, այլ ոչ թե իդեալական մարդու ստեղծելու միջոց։ Բաժանորդագրվեք այսպես կարիքին և մենք սկսում ենք։ Կենդանիների կլոնավորման պատմությունը համառ գիտական աշխատանքի, փորձարկումների և բջջային մակարդակում կենդանի օրգանիզմների զարգացման աստիճանական անպատման պատմություն է։ Ամեն ինչ սկսվել է դեռևս հայտնի Դոլի ոչխարից շատ առաջ։ 1950-ական և 60-ական թվականներին գիտնականները սկսեցին փորձարկումներ կատարել երկենցաղների և բջջային միջուկի փոխանցման հետ հասկանալու համար, թե ինչպես է զարգանում սաղմերը։ Այս փորձերը ցույց տվեցին, որ չափահաս բջիջները պահպանում են նոր օրգանիզմ ստեղծելու համար անհրաժեշտ ողջ տեղեկատվությունը, չնայած կաթնասունների մոտ դա անելը շատ ավելի դժվար էր։ Իսկական առաջընթաց տեղի ունեցավ 1996 թվականին, երբ շոտլանդացի գիտնականը առաջին անգամ կլոնավորեց Դոլի ոչխարին։ Սա իրականացվեց սոմատիկ բջիջների միջուկի փոխանցման միջոցով ձվաբջջի մեջ, որի սեփական միջուկը հեռացվել էր։ Արդյունքում ստացված սաղմը տեղադրվեց փոխնակ-մոր մեջ և հղիության նորմալ ժամանակահատվածից հետո ծնվեց դոնորին գենետիկորեն նույնական ոչխար։ Դոլին ցույց տվեց, որ չափահաս բջիջները, որոնք արդեն մասնագիտացված են և կատարում են որոշակի գործառույթներ մարմնում, կարող են վերագործարկվել և առաջացնել լիարժեք գործող կենդանի էակ։ Սա կենսաբանության համար իսկական շրջադարձային պահ էր, քանի որ նախկինում կարծում էին, որ նման բջիջները արդեն ամրացված են և չեն կարող վերադառնալ սաղմնային վիճակի։ Դոլիի հաջողությունից հետո գիտնականները կարողացան կլոնավորել շատ այլ կենդանիներ, մկներ լաբորատոր հետազոտությունների համար, կովեր և խոզեր, գյուղատնտեսության և բժշկական փորձերի համար, իսկ ավելի ուշ նույնիսկ կապիկներ։ Օրինակ, մկների կլոնավորումը օգտագործվում է գենետիկական հիվանդությունները ուսումնասիրելու, նոր դեղամիջոցներ մշակելու և ցողունային բջիջները փորձարկելու համար։ Հազվագյուտ կամ վտանգված տեսակների, ինչպիսիք են ոչխարների կամ խոշոր եղջերավոր անասունների որոշակի ենթատեսակները, կլոնավորումը դիտվում է որպես գենետիկական բազմազանությունը պահպանելու միջոց, չնայած գործնականում սա չափազանց բարդ և թանկ ընթացակարգ է։ Կարևոր է հասկանալ, որ կլոնավորումը կախարդանք չէ կամ կատարյալ կենդանի ստեղծելու միջոց։ Հաջողության մակարդակը չափազանց ցածր է։ Տասնյակ կամ հարյուրավոր փորձերից շատ քիչ առողջ կենդանիներ են ծնվում։ Շատ սաղմեր չեն զարգանում, իսկ ծնվածները հաճախ առողջական խնդիրներ են ունենում, ինչպիսիք են արագացված ծերացումը կամ բնածին հիվանդությունները։ Դա պայմանավորված է նրանով, որ վերարտադրողական գործընթացները բարդ են և կապված են բազմաթիվ կենսաբանական գործոններից, որոնք ներկայումս անհնար են լիովին վերահսկել։ Այնուամենայնիվ, այս բոլոր փորձերը նոր հորիզոններ են բացել գիտության համար։ Դրանք օգնել են մեզ հասկանալ բջիջների դիֆերենցիացման գործընթացները, ծերացման և հյուսվածքների վերականգնման մեխանիզմները և ցույց է տվել, որ գենետիկական տեղեկատվությունը վերացական հասկացողություն չէ, այլ որոշակի կենսաբանական կառուցվածք, որը կարող է փոխանցվել և օգտագործվել նոր օրգանիզմ ստանալու համար։ Այսպիսով, կենդանիների կլոնավորումը դարձել է կարևոր գիտական գործիք, որը թույլ է տալիս գիտնականներին փորձարարականորեն ուսումնասիրել կյանքը, գենետիկան և օրգանիզմների զարգացումը, միաժամանակ ցրելով կլոնավորման որպես գիտաֆանտաստիկայի կամ կախարդակի մասին բազմաթիվ առասպելներ։ Կլոնավորման մասին խոսելիս կարևոր է հասկանալ, որ կան մի քանի հիմնարար տարբեր մեթոդներ,
որոնցից յուրաքանչյուրն ունի իր առանձնահատկությունները եւ բարդությունները։ Առավել հայտնի եւ փորձարականորեն կիրառվող մեթոդը կոչվում է սոմատիկ բջիջների միջուկային փոխանցում։ Այն ներառում է չափահաս բջջի, օրինակ մաշկի կամ մարյա միջուկի արյունահանումը եւ դրա տեղադրում է հեռացված ձվաբջջի մեջ։ Այսպիսով ձվաբջիջը ստանում է գենետիկական տեղեկատվության ամբողջական փաթեթը դոնոր օրգանիզմից եւ սկսում է զարգանալ որպես սաղ։ Այս մեթոդը օգտագործվել է դորի ոչխարի ստեղծման համար եւ այն մնում է կաթնասունների վերարտադրողական կլոնավորման հիմնական մեթոդը։ Սակայն կան նաեւ այլ մոտեցումներ։ Օրինակ թերապևտիկ կլոնավորումը, որտեղ սաղմը ստեղծվում է ոչ թե նոր օրգանիզմ ստանալու, այլ ցողունային բջիջներ ստանալու համար։ Այս բջիջները կարող են դիֆերենցվել տարբեր հյուսվածքների եւ հնարավոր է օգտագործել հիվանդությունների բուժման կամ օրգանների վերականգնման համար։ Այս դեպքում հիմնական նպատակը բժշկական կիրառությունն է, այլ ոչ թե լիովին զարգացած կենդանու կամ մարդու ստեղծումը։ Գոյություն ունի նաև այսպես կոչված գենետիկ կլոնավորում, սաղմնային բաժանման միջոցով, որը նման է նույնասեռ օրգանիզմների բնական վերարտադրությանը։ Լաբորատորիայում այս մեթոդը հիմնականում կիրառվում է կենդանիների վրա, նույն զարգացման վաղ փուլից մի քանի նույնական սաղմեր ստանալու համար։ Այս մեթոդն ավելի պարզ է, բայց կիրառելի է միայն շատ վաղ փուլերում եւ թույլ չի տալիս կլոնավորել չափահաս օրգանիզմներ։ Այս մեթոդներից յուրաքանչյուրն ունի իր դրական եւ բացասական կողմերը։ Սոմատիկ բջիջների միջուկային փոխանցման մեթոդը թույլ է տալիս կլոնավորել չափահաս օրգանիզմներ, բայց դա չափազանց բարդ գործընթաց է, որը պահանջում է բարձր ճշգրտություն եւ հաջողության մակարդակը շատ ցածր է։ Շատ սաղմեր մահանում են եւ կենդանի մնացած կենդանիները կարող են առողջական խնդիրներ ունենալ։ Սաղմնային բաժանման միջոցով գենետիկ կլոնավորումն ավելի պարզ է, բայց սահմանափակվում է վաղ սաղմերի հնարավորություններով եւ թույլ չի տալիս կլոնավորել չափազանց օրգանիզմներ։ Թերապևտիկ կլոնավորումն ունի հսկայական ներուժ բժշկական կիրառության համար, բայց հարմար չէ վերարտադրողական կլոնավորման, այսինքն նոր օրգանիզմի ստեղծման համար։ Կարևոր է նաեւ հիշել, որ այս բոլոր մեթոդները խստորեն կարգավորվում են գիտական եւ բժշկական պրակտիկայում։ Կլոնավորումը կյանք ստեղծող մեքենա չէ, այլ նուրբ եւ աշխատատար գործընթաց, որը պահանջում է բջջային կենսաբանության, գենետիկայի եւ օրգանիզմի զարգացման խորը ըմբռնում։ Յուրաքանչյուր հաջող փորձ բազմաթիվ փորձերի, գիտելիքների եւ լաբորատոր աշխատանքների արդյունք է։ Այսպիսով կլոնավորման մեթոդները ցույց է տալիս, որ գիտությունը գործում է խիստ կենսաբանության եւ գենետիկայի շրջանակներում։ Մենք կարող ենք մանիպուլյացիաներ անել բջիջներում առկա տեղեկատվության հետ, բայց կենդանի օրգանիզմի զարգացման լիակատար վերահսկողությունը դեռևս անհնար է։ Սա կլոնավորումը դարձնում է եւ հզոր գիտական գործիք եւ շատ բարդ խնդիր բազմաթիվ սահմանափակումներով։ Մինչ առաջացնելը գրեք մեկնաբանություններ ձեր կարծիքը մարդու կլոնավորման վերաբերյալ։ Իսկ մենք շարունակում ենք։ Եվ մոտենում ենք մարդու կլոնավորման թեմային, կարևոր անմիջապես անցնացնել գիտական փաստը հորիվածքից։ Ներկայումս վերարտադրողական մարդու կլոնավորումը անհնար է եւ չափազանց վտանգավոր։ Աշխարհի ոչ մի լաբորատորիա պաշտոնապես չի ստեղծել լիարժեք կլոնավորված մարդ, ոչ միայն էթիկական նկատառումներով, այլև կենսաբանական սահմանափակումներից ելնելով։ Եթե փորձենք կենդանիների համար օգտագործվող նույն մեթոդները կիրառել մարդկանց վրա, արդյունքները խիստ անկանխատեսելի կլինեն։ Սաղմների հաջողության մակարդակը շատ ցածր է, նույնիսկ կաթնասունների մոտ, եւ գոյատևող օրգանիզմները հաճախ լուրջ առողջական խնդիրներ են ցուցաբերում, արագացված ծերացում, ներքին օրգանների արատներ եւ իմունային համակարգի խանգարումներ։ Մարդկանց մոտ սա կլինի աղետալի վտանգավոր, եւ հետեւաբար ժամանակակից գիտությունը կտրականապես խուսափում է նման փորձերից։ Մյուս կողմից կա այսպես կոչված թերապևտիկ կլոնավորում։ Այստեղ սաղմը ստեղծվում է ոչ թե մարդ ստանալու նպատակով, այլ ցողունային բջիջներ ստանալու համար, որտեղ կարող է զարգանալ տարբեր տեսակի հյուսվածքների մեջ։ Այս մոտեցումը հսկայական հնարավորություն է բացում բժշկության համար, այն կարող է բուժել սրտի հիվանդությունները, շաքարախտը, ողնուղեղի վնասվածքները կամ վերականգնել կորցված օրգանները։ Բայց նույնիսկ այստեղ կան սահմանափակումներ, գործընթացը բարդ է, թանկ եւ դեռևս մասշտաբային չէ։ Կարևոր հասկանալ մեկ կարևոր բան. գենետիկական ինքնությունը չի նշանակում անհատականության պատճենի ստեղծում։ Մարդու կլոնը, եթե երբևէ ստեղծի, կունենա նույն դնթան, ինչ դոնորը, բայց չի ժառանգի նրա հիշողությունները, փորձը կամ գիտակցությունը։ Անհատականությունը ձևավորվում է գենետիկայի եւ շրջակա միջավայրի, դաստիարակության, հասարակության եւ անձնական փորձի փոխհաստատության միջոցով։ Կլոնը կենսաբանական օրգանիզմ է, այլ ոչ թե
մեկ այլ մարդու կյանքի, հոգու կամ բնավորության ճշգրիտ պատճենը։ Գիտական տեսակյունից մարդու կլոնավորումը հիմնականում բժշկական և կենսաբանական խնդիր է։ Այն կատարյալ մարդու ստեղծելու կամ անմահ հանճար ստեղծելու միջոց չէ, ինչպես հաճախ պատկերվում է ֆիլմերում։ Գործնականը դա տեխնոլոգիա է, որ պահանջում է ուշադիր ուսումնասիրություն, խիստ վերահսկողություն և այն հասկացողությունը, որ մենք աշխատում ենք կենդանի օրգանիզմների հետ, որոնք ենթարկվում են կենսաբանության օրենքներին, այլ ոչ թե ֆանտազիայի։ Մեկ այլ տարածված ատլասվել է անմահության կամ հավերժական երիտասարդության գաղափարը կլոնավորման միջոցով։ Սա նույնպես գիտականորեն անհնար է։ Կլոնավորումը չի շրջում ծերացման կենսաբանական գործընթացները, չի վերացնում հիվանդությունները և չի ապահովում գիտակցությունը վերբեռնելու միջոց նոր օրգանիզմի մեջ։ Ցանկացած կլոն լիովին գործունակ կենսաբանական օրգանիզմ է նորմալ կյանքով և բոլոր կենսաբանական սահմանափակումներով։ Կա նաև ռազմական կամ իդեալական գենոֆոնդի ֆանտազիա, որտեղ գերմարդիկ կարող են ենթադրաբար զանգվածաբար արտադրվել նախապես որոշված չափանիշների համաձայն։ Գործնական սա նույնպես անհնար է, քանի որ մարդկային կյանքը չափազանց բարդ է։ Գենետիկան ազդում է միայն մի քանի ասպեկտների վրա, մինչդեռ ինտելեկտը, բնավորությունը և վարքագիծը ձևավորվում է միլիոնավոր գործոններով, որոնք փոխանցվում են շրջակա միջավայրի հետ։ Նույնիսկ նույնական երկվորյակները ապրում են տարբեր կյանքով և զարգանում են տարբեր կերպ, և կլոնը կլինի ավելի անհատական։ Կա մեկ այլ սխալ պատկերացում, որ կլոնավորումը արդեն լայնորեն կիրառվում է գաղտնի լաբորատորիաներում։ Իրականում դա ճիշտ չէ։ Արդյոք կլոնավորելու ցանկացած փորձ բախվում է հսկայական կենսաբանական, բժշկական և էթիկական մարտահրավերների։ Սաղմերի հաջողության մակարդակը չափազանց ցածր է, իսկ լուրջ անոմալիաների և մահացության ռիսկը չափազանց բարձր։ Ժամանակակից գիտությունն ու էթիկան կտրականապես արգելում են մարդկանց վերարտադրողական կլոնավորման փորձերը։ Այսպիսով մարդկային կլոնավորման մասին ալասպերները սնուցվում են ֆանտազիայով, այլ ոչ թե գիտական փաստերով։ Իրականությունը շատ ավելի բարդ է, բայց միևնույն ժամանակ ավելի հետաքրքիր։ Կլոնավորումը կենսաբանության և բժշկության գործիք է, որը թույլ է տալիս մեզ ուսումնասիրել գենետիկան, մշակել հիվանդությունների բուժման նոր մոտեցումներ և ուսումնասիրել մարմնի զարգացումը։ Կարևոր է առանձնացնել գիտական հնարավորությունները ֆանտաստիկ սպասումներից և հասկանալ, որ մարդու կլոնավորումը կախարդանք չէ, այլ բարդ կենսաբանական տեխնոլոգիա, հսկայական սահմանափակումներով։ Մարդու կլոնավորման մասին քննարկելիս մենք չենք կարող անտեսել սոցիալական և էթիկական ասպեկտները։ Քննարկումները հաճախ վերածվում են երևակայական վախերի, որ կլոնավորված մարդիկ կդառնան ապրանք կամ փորձարարական նյութ։ Գիտական և մատերիալիստական տեսանկյունից կարևոր է հասկանալ, որ մարդիկ կենսաբանական օրգանիզմներ են, որոնք զարգանում են սոցիալական միջավայրում։ Կլոնավորումը չի փոխում անձի էությունը։ Կլոնը կենդանի օրգանիզմ է, որը ձևավորվում է նույն կենսաբանական և սոցիալական գործոններով, ինչ ցանկացած այլ մարդ։ Նրանց ԴՆԹ-ը նույնական է դոնորի ԴՆԹ-ին, բայց նրանք անհատականությունը ստեղծվում է կյանքի փորձի, դաստիարակության և սոցիալական պայմանների միջոցով։ Կլոնավորման էթիկական ասպեկտը ուղղակիորեն կապված է տառապանքի նվազագույնի հասցնելու հետ։ Մարդու վերարտադրողական կլոնավորումը կրում է հսկայական ռիսկեր, սաղմերի մեծ մասը մահանում է, և արդյունքում ստացված օրգանիզմները կարող են լուրջ առողջական խնդիրներ ունենալ։ Նման պայմանների ցանկացած դիտավորյալ ստեղծումը կլինի էթիկապես անընդունելի։ Բժշկական տեսանկյունից մատերիալիստական մոտեցումը պահանջում է խիստ վերահսկվող փորձեր, որոնք հետևում են կենսաբանության և անվտանգության օրենքներին, և որտեղ յուրաքանչյուր օրգանիզմի կյանքը գնահատվում է։ Հասարակական տեսանկյունից կլոնավորումը կարող է հարցեր առաջացնել կլոնի իրավունքների, կարգավիճակի և հասարակության մեջ տեղի վերաբերյալ։ Սակայն մատերիալիստական հեռանկարը շեշտում է, որ սրանք մարդիկ են, ինչպես բոլորը։ Նրանց ինքնությունը չի որոշվում ինչ-որ մեկի գենետիկ պատճեն լինելով, այլ ձևավորվում է նրանց կյանքի և աշխարհի հետ փոխազդեցությունների միջոցով։ Կլոնները որպես առարկաներ կամ գործիքներ դիտարկելու փորձերը հակասում են ոչ միայն էթիկային, այլև գիտությանը, քանի որ մարդիկ բարդ կենսաբանական համակարգի արդյունք են, այլ ոչ թե պարզապես գեների հավաքածու։ Այսպիսով կլոնավորման էթիկայի վերաբերյալ մատերիալիստական դիրքորոշումը պարզ է։ Կլոնավորումը գիտության և բժշկության գործիք է, որը պետք է օգտագործվի բացառապես հետազոտությունների և բուժման համար կյանքի նկատմամբ լիակատար հարգանքով, այլ ոչ թե կատարյալ կամ վերահսկելի մարդկանց ստեղծելու համար։ Գիտությունը հրաշքներ չի խոստանում, այն պարզապես բացում է հնարավորություններ, որոնք պետք է օգտագործվեն բնության օրենքների և կենսաբանական սահմանափակումների ըմբռնմամբ։ Մեկ այլ հետաքրքիր կողմ է կենդանական տեսակների պահպանումը։
Հասպագյուտ կամ վտանգված կենդանիների կլոնավորումը թույլ է տալիս մեզ պահպանել գենետիկական բազմազանությունը և օգտագործել այս գիտելիքները էկոհամակարգերը պաշտպանելու համար։ Սա հատկապես կարևոր է գիտության համար, քանի որ տեսակի յուրաքանչյուր կորուստ նշանակում է բնության և կենսաբանության մասին եզակի տեղեկատվության կորուստ։ Բայց կարևոր է նաև հաշվի առնել դրա սահմանափակումները։ Վերարտադրողական կլոնավորումը մնում է չափազանց բարդ գործընթաց, սահմերի հաջողության մակարդակը ցածր է։ Կենդանի մնացած կենդանիները կարող են առողջական խնդիրներ ունենալ և երկարաժամկետ հետևանքները դեռևս լիովին հասկանալի չեն։ Նույնիսկ թերապևտիկ կլոնավորումը բախվում է մարտահրավերների։ Այս գործընթացները թանկ են, պահանջում են բարդ սարքավորումներ և բարձր որակավորում և հեռու են 100%-անոց արդյունավետությունից։ Ամփոփելով, գիտության հեռանկարները հսկայական են, բայց մատերիալիստական դիրքորոշումը պահանջում է սթափ մոտեցում։ Կլոնավորումը հզոր գործիք է, որը ընդլայնում է բժշկության և կենսաբանության հնարավորությունները, բայց այն գործում է բնության օրենքների շրջանակներում։ Գիտությունը հրաշքներ չի խոստանում, այն առաջարկում է հնարավորություններ, որոնք մարդիկ պետք է օգտագործեն հասկանալով կյանքի նկատմամբ հարգանքով և գիտակցված կենսաբանության կողմից պարտադրված սահմանափակումները։ Կլոնավորումը մնում է գիտության հետաքրքիր ոլորտ, որը նոր հորիզոններ է բացում մարդկության համար, բայց այն նաև պահանջում է պատասխանատվություն, գիտելիքների և կյանքի նկատմամբ հարգանք։ Այն օրինակ է այն բանի, թե ինչպես կարող են ժամանակակից տեխնոլոգիաները ծառայել առաջընթացին, եթե օգտագործվում է ճիշտ, հիմնված փաստերի և գիտական մտածողության վրա, այլ ոչ թե ֆանտազիայի։ Հավանեցիք տեսանյութը, որ մենք կիսվեք հնանով ցելեջերում։ Դիտեք նաև էվոլյուցիայի տեսությունը բերում է սոցիալ դարվինիզմի տեսանյութը։ Մինչ հանդիպում։